Սիրելիներս, այսօր ուզում եմ խոսեմ մի փոքր նրա մասին, թե ինչպես մենք մնանք կապի մեջ երկնքի հետ։ Օֆիցիալ անունը այսպես է՝ երկնային հաղորդության երեք բանալիները։ Բայց իրականում նպատակը ամբողջ նրանում է, որ մենք սովորենք ինչպես Քրիստոսի աշակերտներ քայլենք նրա հետևից առօրյայում։ Որովհետև մենք բոլորս գիտենք եւ հասկանում ենք, որ Աստված ամեն մարդու համար ունի իր կամքը, եւ նա ունի այդ կամքը դեռ մինչ աշխարհի ստեղծագործումը, նա մտածել է ամենալավ բանը մեզ համար, եւ մեզ պետք է ուղակի մտնել այդտեղ։ Ես հաճախ խոսում եմ այս ամեն ինչի մասին, որովհետև ուզում եմ, որ մարդիկ հասկանան, որպեսզի մարդիկ ներծծվեն այդ գաղափարով, որ մեզանից շատ բան է կախված, որ Աստված մեզ համար արդեն ամեն բան արել է, սիրելիներս։ Մնում է մեր աշխատանքը, որպեսզի մենք կարողանանք կատարենք։ Սա նման է շատ մի, ասենք, իրադարձության ինչ-որ մի վիճակի, որ ասենք պատկերացրեք կամ մի ընտանիք, կանծանողներ, հայր, մայր եւ կամ մի երեխա։ Եվ իհարկե ամեն հայր եւ ամեն մայր ուզում են, որ իրենց երեխան լինի կրթված, լինի դաստիարակված եւ ունենա բոլոր գիտելիքները նրա համար, որպեսզի կարողանա մտնի իր ապագա կյանքի մեջ։ Եվ դրա համար մենք բոլորս մեր երեխաներին տալիս ենք դպրոցներ։ Իհարկե հասկանում ենք, որ կան տարբեր դպրոցներ, եւ տարբեր դպրոցներում տարբեր ուսում են տալի։ Կան ընդհանուր, ասենք, դպրոցներ, որտեղ տալիս են մի ձևի ուսում, ուսումը տարբերվում է մի նահանգից մյուս նահանգ, մի երկրից մյուս երկիր, բայց կան իհարկե այնպիսի դպրոցներ, որտեղ վճարում են վճարովի դպրոցներ, որտեղ շատ ժամանակ ավելի ուսումը լավն է լինում, եւ կախված նրանից, թե երեխան ոնց կսովորի, նա կունենա մի քանակի, մի չափի գիտելիք կամ մյուս չափի գիտելիք։ Ասենք, եթե մենք խոսենք լավ դպրոցների մասին, մենք հասկանում ենք, որ այդ լավ դպրոցները ստեղծել են շատ խելոք, իմաստուն մարդիկ, կրթված մարդիկ, հատուկ ծրագիր են մշակել, որպեսզի երեխաները անցնեն այդ ծրագրով եւ տարբեր բաներ սովորեն։ Եվ իհարկե մենք տեսնում ենք, որ լինում են դեպքեր, երբ որ երեխաները գալիս են, կարող է լինեն նույնիսկ շատ լավ ընտանիքից, կարող է լինեն, ասենք, հարուստ ընտանիքից եւ ունենան այդ հնարավորությունը գնալու լավ դպրոց, բայց եթե երեխան ինքը ջանք չթափի, որպեսի սովորի, մենք գիտենք, որ նամանավանդ լավ դպրոցներից շատ շուտ նրան կհեռացնեն։ Եվ երեխային պետք է ջանք թափել, երեխային պետք է պատրաստվել։ Մենք հասկանում ենք, սիրելիներս, որ տարբեր մարդիկ, տարբեր ունեն տաղանդներ, տարբեր ունակություններ, տարբեր պարգևներ, եւ մեկին ավելի հեշտ է մի բանը տրվում, մյուսին ավելի դժվար, մեկը շատ ավելի ջանք պետք է թափի, մեկը քիչ, բայց ես գիտեմ մի բան, որ անհնար ոչ մի բան չկա, որ ամեն բան հնարավոր է։ Եվ իհարկե որն է, սիրելիներս, ամենալավ աշակերտը։ Ամենալավ աշակերտը նա է, որ երբ որ անցնում է բոլոր տարիները, չգիտեմ, 10 կլինի, 12 տարի կլինի, անցնում է այդ տարիները, ավարտում է, եւ ոչ միայն ավարտում է, այսպես կոչված մեր ասած կարմիր դիպլոմով, ավարտում է բոլոր բարձր գնահատականներով, եւ դու հասկանում ես, որ այդ տարիները, որ երեխան սովորել է այդտեղ, զուր չեն անցել, որ երեխան կրթվել է եւ երեխան պատրաստ է իր կյանքի մյուս շրջանին եւ կարող է տեղափոխվել դպրոցական տարիքից արդեն համալսարան կամ արդեն մի ուրիշ բարձր կարգի ուսումնարան։ Փառք Աստծուն, սիրելիներս, նույն բանը կատարվում է մեր հետ, ինչպես Քրիստոսի աշակերտներ։ Մենք բոլորս ինչ որ միտեղ սկսում ենք։ Մենք սկսում ենք բոլորս ամենափոքր մանուկ ժամանակից, մանուկ տարիքից, եւ կապ չունի, թե քանի տարեկան է քրիստոնյան, այսինքն նոր ծնված քրիստոնյան, նոր ծնված մարդը, կարող ես լինել 15 տարեկան, 35 տարեկան կամ 80 տարեկան, ոչ մի տարբերություն չկա, դու սկսում ես ամենասկզբից։ Իհարկե մենք հասկանում ենք, որ 80 տարեկան մարդը իր փորձից ելնելով շատ բաներ կարող ավելի հեշտ ընկալի, բայց մյուս կողմից երիտասարդի համար ավելի հեշտ է ընկալել, որովհետև սխալ բաներով նրա գլուխը եւ միտքը լցված չի լինում, սիրելիներս։
Գիտեք, ես հասկացել եմ մի բան, որ ես ինքս իմ անձնական փորձից ասեմ, ես չեմ կարող ասել, որ շատ լավ սովորում եմ միշտ, ինչ որ կար տարիներ, որ լավ էի սովորում, հետո արդեն թողեցի, սովորում էի, ասենք այն պարգևներով, տաղանդներով, որ մեջս կար, միշտ փորձում էի լավ գնահատականներ ստանալ Երևանյան դպրոցում, հետո Ռուսաստանում եւ հետո սովորեցի համալսարանում եւ ձեզ ասեմ, գիտեք, ես մի բան ինձ համար գիտեի, իմ համար ամենակարևորագույն բաներից մեկը նա էր, որ ես երբ որ գնում էի համալսարան, որպեսզի ես բաց չթողեմ ոչ մի դաս։ Գիտեք, խոստովանեմ, որ բոլոր դասերը չէր, որ ես սովորում էի, եւ շատ ժամանակ ավելի չէի սովորում, քան թե սովորում էին ամանտ առաջի համալսարանում, երիտասարդ լինելով, բայց ես միշտ մասնակցում էի դասերին, ես միշտ լսում էի, ինչ է ասում դասախոսը, եւ այդ ամենը ընկալում էի։ Եվ գիտեք, երբ որ դու անում ես կարևորագույն բաները, գոնե մի մասը, որ լսում ես, քեզ ինչ են ասում, ընկալում ես եւ փորձում ես սովորես, ես նույնիսկ մի դեպք հիշեցի, այդ առաջի համալսարանում, որ սովորում էի, ուրեմն նոր հիշեցի այդ դեպքը, գնացի եւ արդեն չեմ հիշում առարկայի անունը, բայց հիշում եմ, որ տնտեսության մասին էր եւ նրա մասին ինչպես դնել արտադրությունը եւ այլը եւ այլը, եւ այդ դասը մեր մոտ վարում էր մեր դեկանը, մեր համալսարանի Մոսկվայի դեկանը, եւ ես բոլոր հարցերին պատասխանեցի, բոլորը բացատրեցի, ամեն ինչ իր տեղին, ոնց որ պետք էր, սենց ինքը նայեց, ասեց Ռուբեն, ասեց դուր, զաչոտկեն, չգիտեմ ոնց է հայերեն, դուր, ասեց 5 է ստանում, ասեց, որ գոնե մի անգամ էլ կարդացած լիներ, ասմա գին չէր ունենա։ Գիտեք, ուզում եմ ասեմ, գիտեք ինչ եմ ասում, որտեվ շատ ժամանակ լսածով ես ինքս կարողանում էի սովորել այն ամեն ինչ, ինչ որ պետք էր։ Իհարկե Աստուծո տված մարդուն պարգևնել գործում է, որպեսզի կարողանաս անես, բայց ես ձեզ ասեմ, իրականում ես զղջում եմ նրա համար, որ առաջի համալսարանում ամենը չէի կարդացել, ամենը չէի սովորել, ես իմ սխալս հետո ուղեցի երկրորդում իհարկե, բայց ես ձեզ ասեմ, ինչի եմ այս օրինակը բերում սիրելիներս, նրա համար, որ որքան կարևոր է, որ մենք անենք այն, ինչ որ մեզ ասվում է, որ լինենք լավ աշակերտներ, որ ոչ թե այսպես խոսք կամ այդ գլխառադ անենք, ոչ թե սենց ասենք, հա դե լավ, հա դե մեր Հիսուսն է, հովիվն է խոսում, աստվածաշունչը ասում է, հա այդ ամեն ինչը գիտեմ, եկեղեցի գալիս եմ, բայց չհետևես այդ ամեն ինչին, չդառնաս տիրոջ աշակերտը եւ կորցնես քեզ, կորցնես միգուցե նույնիսկ քո փրկությունը, եւ դա շատ ցավալի բան կլինի սիրելիներս։ Դրա համար իմ նպատակն է այսօր, որպեսզի ես կարողանամ բացեմ ձեզ մի փոքր սիրելիներս, մի փոքր գրգռեմ ձեր մեջ այդ ցանկությունը, որ դուք նորից անեք այն բաները, որպեսզի մնաք Աստծո հետ, մնաք տիրոջ ներկայության մեջ, անեք այն բաները, որոնք կպահեն ձեզ ճիշտ տեղում եւ կհետևեք Քրիստոսին եւ կդառնաք նրա լավ աշակերտները, ճշմարիտ աշակերտները։ Հալելույա, փառք Հիսուսին։ Եսայա 5-րդ գլխի առաջի եւ երկրորդ խոսքերը ուզում եմ կարդամ սիրելիներս։ Աստուծո խոսքը ասում է հետեւյալը. «Աղե երգեմ իմ սիրելիի համար, իմ սիրեկանի երգը իր այգիի մասին. Իմ սիրելին մի այգի ուներ, մի պարարտ լեռնածայրին, եւ նա ցանգով պատեց նրան, քարերը հանեց միջիցը, եւ նրանում ընտիր որդեր տնկեց, եւ մի հնձան էլ փորեց նրանում, եւ սպասեց, որ խաղող բերե, բայց նա ազող բերավ»։ Գիտես ինչի մասին է այս պատմությունը, սիրելիս։ Երբ որ դու կարդում ես այդ գլուխը, շարունակությունը, դու տեսնում ես Աստծո սրտի ցավը, Աստծո սրտի ցավը նրա համար, որ այդ պարտեզը, որ ինքը տնկել էր, որ ինքը ցանկապատել էր, ինքը տվել էր ամեն հարկավոր բան այդ պարտեզի համար, այդ պարտեզը չէր բերել ճիշտ պտուղ,
չեր բերել խաղող, այլ բերել էր ազող։ Չեր բերել այն պտուղը, որը Աստված սպասում էր իրանից, որ ինքը կբերի։ Գիտես, սա ուղակի չի այս խոսքը, որ տրված է Աստվածաշնչի մեջ, Տերը խոսում է իր ժողովրդի հետ, Տերը բացատրում է, բացում է իր սիրտը, որ որքան է նա ցավում, երբ որ մարդիկ, ում տրված է ամեն բան, ում տրված է փրկությունը, մարդիկ, ում տրված է ամբողջ գիտությունը, գիտությունը Աստծո մասին, դու, որովհետև Աստծո խոսքի մեջ կարող ես սովորես սիրելիս, ոչ միայն Աստծո մասին, դու կարող ես սովորես այս աշխարհի մասին, կարող ես սովորել ինքդ քո մասին, քեզ կբացվեն այնպիսի բաներ, որ այս աշխարհի մարդկանց պարզ չեն։ Եվ տալով այդ ամեն ինչը, տալով այդ ցանկապատը, որը քո պաշտպանությունն է, պաշտպանում է քեզ ամեն չարիքից, ամեն վատ բաներից, դու ընտրում ես շատ ժամանակ սխալը։ Եվ այդ սխալը ընտրում ես ոչ թե որովհետև դու վատ մարդ ես իմ սիրելիս, այլ դու ընտրում ես դա, որովհետև դու սովոր չես, չունես ճիշտ սովորություններ, դու չես վերցել և հակել աշակերտի այդ զգեստը, որպիսի քայլես Քրիստոսի հետևից։ Սիրելիս, բավական չէ, որ դու ուղակի գնաս եկեղեցի կամ որևէ մի ուրիշ տեղ ապաշխարես Աստծո առջև, ասես, որքան մեղավոր ես դու, ասես աղոթքը քրիստոնյայի և դառնաս քրիստոնյա, ընդունես Հիսուսին որպես Տեր և Փրկիչ, բայց քո, ասենք, քրիստոնյությունը եզրափակվի միայն նրանով, որ դու գաս կիրակի օրը ծառայության կամ նույնիսկ դա էլ չգաս, ուղղակի գովաս քեզ, ասես, դե ես ունեմ իմ անձնական հարաբերությունները Աստծո հետ և ես հավատում եմ, ինձ մի խանգարեք և այլը։ Սիրելիս, գիտես, դա այն ինչ, որ դու անում ես նման բանը, դա քո բնավորությունն է, որը պետք է փոխվի, որովհետև դա ճիշտ բնավորություն չի, դա խանգարում է քեզ, որպեսզի դու մոտիկանաս ավելի Աստծուն, որպեսզի դու դառնաս նրա ճշմարիտ աշակերտը, որպեսզի դու բերես այն պատուգները, որ Աստված ուզում է, որ դու բերես։ Հասկացիր դա։ Աստված քեզանից սպասում ունի, Աստված ամեն մեկից սպասում է այն ռեզուլտատը, այն պատասխանատվությունը, որ մենք ստանանք, այն պտուղները, որ մենք ունենանք, որը ինքը ունի ամեն մեկիս համար։ Դու չես կարող նույն պտուղները բերես, ինչ որ ես պետք է բերեմ, ուրիշը չի կարող ուրիշինը բերի։ Ամեն մեկս մենք ունենք Աստծոց տրված, թե ինչ պետք է լինենք։ Մեկին տրված է, որ խաղող լինի, մեկին տրված է, որ թզենի լինի, սիրելիս, մեկին տրված է, որ ձմերուկ լինի, որպեսզի քաղցր իր համով մարդկանց կարողանա կերակրի։ Սիրելներս, ամեն մեկս մենք ունենք մեր համը և մեր հոտը, որը մերն է, բայց այդ մերին մենք ինքներս պետք է գանք։ Եթե քեզ թվում է, դու եկել ես և հասել ես, դու շատ սխալվում ես, քեզ պետք է Աստծո առաջնորդությունը, որպեսզի դու գաս և մտնես այն տեղը, որ Աստված պատրաստել է, որ դու լինես պտղաբեր ամբողջ քո կյանքի մեջ, որպեսզի անես այն բաները, որ դու պետք է անես, իմ սիրելիս։ Հիշում ես, Հիսուս Քրիստոսը մի օր քայլում էր և գրված է, որ նա սով զգաց և տեսա, որ թզի թզենի էր այնտեղ, նա մոտիկացավ այդ ծառին, որպիսի ուտի և տեսա, որ ոչ մի պտուղ չկա։ Տերը բարկացավ և անիծեց այդ ծառը և այդ ծառը տեղում չորացավ։ Գիտես ինչու, որովհետև ամեն ծառ իրա ժամանակին պետք է պտուղ բերի, որպիսի այն մարդիկ, որոնք պետք է ուտեն այդ պտուղից, նրանք կարողանան կերակրվեն։ Երբ որ առանց պտուղ ես լինում, օգուտ չես բերում, չես անում այն ինչ, որ դու պետք անես։ Դրա համար ես քեզ խնդրում եմ, որ դու վերանայես քո կյանքդ այսօր, որպիսի վերանայես, հարցնես Աստծուն, Տեր, արդյոք ես անում եմ այն ինչ, որ դու ինձանից սպասում ես։ Ոնց անեմ, Տեր, խնդրում եմ բացի ինձ, ոնց անեմ, որ անեմ այդ ամեն ինչը։ Սիրելիս, ես քեզ կարող եմ ասել, այն ինչ որ ասում է Աստվածաշունչը, Հիսուսը Հովանես Ավետարանի 15-րդ գլխում, 4-րդ և 5-րդ խոսքում ասում է հետևյալ խոսքերը. «Կացեք ինձանում և ես ձեզանում»։ Ինչպես որ ճուղն իր անձից կարող չէ պտուղ բերել, եթե որդումը չմնա, այնպես էլ դուք, եթե ինձանում չմնաք, ես որդն եմ, դուք ճյուղերը։ Նա, որ ինձանում մնում է
Եվ ես նրանում նա շատ պատուղ է բերում, որովհետև առանց ինձ չեք կարող ոչինչ անել։ Լսում ես սիրելիս, առանց Քրիստոսի չես կարող ոչինչ անել։ Ես կարծում եմ, որ քո կյանքում եղել է արդեն նման իրավիճակ։ Իմ կյանքում եղել է, երբ որ ես հերվացել էի Աստծոց, հերվացել էի ոչ թե նրանով, որ ես չէի հավատում նրան, այլ հերվացել էի իմ պահելու ձևով, իմ ապրուստով։ Ես քեզ կարող եմ ասել, ես դարել էի չորացած մի ծառ, ես չէի բերում ոչ մի պտուղներ, և ես գիտեի, որ կացինը արդեն մոտ է, որ կացինը հեսակ կտրելու է, և ես գնամ, և փառք մեր Աստծուն նրա ողորմության համար, որ նա ողորմաց ինձ, և այսօր ես այստեղ եմ։ Մի փորձի քո Տեր Աստծուն, մի թույլ տու, որպեսզի նա տրտմի իր սրտի մեջ, և ափսոսի, որ դու վերապրել ես այն քաղցրությունը, որ նա տվել է քեզ, իմ սիրելիս, ես խնդրում եմ քեզ, խնդրում եմ քեզ մնա Քրիստոսի մեջ, և նա մնա քո մեջ, և իհարկե դու ասես ոնց անեմ, որ մնամ նրա մեջ, լսի, ամենաառաջինը ինչ որ դու պետք է անես լինելով քրիստոնյա, դու պետք է հնազանդվես Աստծուն, հնազանդեցրու քեզ, հնազանդեցրու քեզ, ոնց հնազանդեցրես, ես քեզ կասեմ, սիրելիս, կպատմեմ մի պատմություն մի մարդու մասին, որի անունը Հեսու էր, Հեսուն, սիրելիս, նա այն մարդկանցից էր, որը հետևում էր Մովսեսին։ Եվ որ Մովսեսը, սիրելիս, բարձրանում էր Սարի գագաթը աղոթելու, Հեսուն, նա չէր մնում Իսրայելի ժողովրդի հետ։ Գրված է, որ նա գնում էր Աստծո տունը, այն կառույցը, որ նրանք կառուցել էին աղոթքի համար, և նա մնում էր այնտեղ ժամերով, օրերով, մինչև Մովսեսը չվերադառնար։ Նա փնտրում էր Աստծո երեսը։ Այո, միայն Մովսեսին էր այդ պահին տրված, որ նա լինի գագաթին, և նրա ծածուկ սենյակ այնտեղ էր։ Նա ուներ ավելի բարձր կոչում Աստծուց, որ նա պետք է կատարեր սիրելիս, բայց Հեսուն, նա չէր կորցնում իր ժամանակը, նա հասկանում էր, որ զորությունը Աստծո մեջ է, նա հասկանում էր, որ նրա հաղթանակը Աստծո մեջ է, նա հասկանում էր, որ նա կարող է լինել պտխաբել միայն Աստծով, և դրա համար նա մնում էր այդ վրանի տակ, նա մնում էր և աղոթում, և գրված է, որ նույնիսկ կար ժամանակ, երբ որ Մովսեսը վերադառնում էր և գնում էր քաղաք, իսկ Հեսուն մնում էր այնտեղ, Սարի մոտ, սիրելիս, իմ սիրելիս, և հենց այդ պատճառով, քանի որ Հեսուն փնտրում էր Աստծո երեսը, Հեսուն փորձում էր լսել Աստծո ձայնը, Հեսուն փորձում էր հնազանդեցնել ինքը իրեն, նա կարողանում էր լսել Տիրոջը, և հենց այդ պատճառով ես քեզ ասեմ, Աստված այդ բոլոր, այդ ամբողջ Իսրայելի ժողովրդից նա ընտրեց Հեսուին, որպեսզի Մովսեսից հետո նա առաջնորդի Իսրայելի ժողովուրդը։ Ով ես դու լինելու ապագայում, սիրելիս, լինելու ես առաջնորդ, լինելու ես գլուխ, ինչպես Աստծո խոսքը ասում է, թե լինելու ես պոչ։ Բավական չի, որ միայն ասես, ես գլուխ եմ, ոչ թե պոչ, քո գործերով դա պետք է անես, քո գործերով դու պետք է ցույց տաս, սիրելիս, և ես չեմ ասում մարմնի գործերի մասին, ես խոսում եմ հավատքի գործերի մասին, ես խոսում եմ այն գործերի մասին, երբ որ դու մնաս Աստծո մեջ և հասկանաս, թե ինչն է քո նպատակը կյանքում, և ինչ դու պետք անես, սիրելիս, հալելույա, փառք Հիսուսին։ Երեմիա 7:23-ը, սիրելներս, ասում է, այլ այս բանը պատվիրեցի նրանց ասելով, լսեցեք իմ ձայնը, և ես ձեր Աստվածը կլինեմ, և դուք իմ համար կլինեք ժողովուրդ, և գնացեք այն բոլոր ճանապարներումը, որ ձեզ պատվիրում եմ, որպեսզի ձեզ համար բարի լինի։ Սիրելիս, ուրիշ թարգմանություններում գրված չի լսեք ձայնը, այլ ասում է հնազանդվեցեք ինձ, հնազանդվեցեք ինձ, կամ լսեք ինձ, տարբերություն չկա, լսիր Աստծո ձայնը, հնազանդվիր Աստծո ձայնին, որպեսզի քեզ լավ լինի, այսպես է ասում Աստծո խոսքը, որպեսզի ձեր համար բարի լինի, սիրելիս, ես նոր կարդացի, եթե դու ուզում ես քո համար բարի լինի, դու պետք է սովորես լսես Աստծո ձայնը և հնազանդվես նրան, հալելույա, փառք Հիսուսին, և դու կհարցնես իհարկե, ոնց ես հնազանդվեմ Աստծուն, ոնց ես հնազանդվեմ Տիրոջ ձայնին, և այստեղ գալիս է այդ շատ հասարակ և պարզ երեք բանալիները, որ դու կարող ես օգտագործել քո կյանքում, որպեսզի լինես նրա հետ միշտ հաղորդության մեջ։ Փառք Աստծուն, ես քեզ ուզում եմ ասեմ սիրելիս, մինչև կարդամ այդ տեղերը, որ առաջի բանալին սիրելիս, որը կկարդամ, դա ինչ-որ մի բան է, որը դու
պետք է անես, դա գործողություն է, դա արտաքին գործողություն է։ Երկրորդ եւ երրորդը նրանք ներքին գործողություններ են, ներքին աշխատանք է, որ դու պետք է տանես ինքդ քո հետ։ Ուրեմն առաջինը, սիրելիս, ես կասեմ, որ դու պետք է կառուցես, պետք է սովորես ինչպես կառուցես ինքդ քեզ Քրիստոսի մեջ։ Եվ դու կասես, դա ի՞նչ է դա նշանակում։ Ես քեզ կասեմ, նորից եմ ասում քեզ, բավական չի, որ դու փրկվեցիր։ Դու պետք է կառուցես քեզ նրանով, որ սկսես կարդալ Աստծո խոսքը ամեն օր։ Ամեն օր վերցրու Աստվածաշունչը եւ կարդա եւ կեր։ Առավոտից երեկո փնտրիր նրա երեսը, աղոթիր նրան, աղոթիր նրան։ Սիրելիս, շատ կարևոր է, որովհետև երբ որ դու կկարդաս Աստծո խոսքը, միայն այդ խոսքի միջոցով, որ Աստվածաշունչը կոչում է դա հայելի, կարող ես տեսնես ինքդ քեզ, եւ տեսնելով ինքդ քեզ դու կփոխվես, եւ կկարողանաս դառնալ այն մարդը, որ Աստված ուզում է քեզանից, որ դու լինես։ Հալելույա։ Ես քեզ ասեմ, սիրելիս, որ երբ որ դու կարդում ես այդ խոսքը եւ աղոթում ես, ասենք ինչ որ ժամին օրվա ընթացքում, ես խնդրում եմ քեզ, դրանով մի եզրափակվի, մի մոռացի, կարդա 15 րոպե եւ հետո ամբողջ օրը անցկացրա ինչպես աշխարհի այս մարդ, աշխարհիկ մի մարդ։ Ես քեզ ասեմ, սիրելիս, որ շատ կարևոր է, որ օրվա ընթացքում դու միշտ լինես կապի մեջ նրա հետ։ Այսինքն, երբ որ ունես մի ինչ որ ժամանակ, մի գնա ուղակի նստի, ասենք քո հեռախոսի դեմը եւ արա ոչ մի բան։ Վերցրու հեռախոսդ եւ կարդա Աստվածաշունչ։ Սկսի աղոթել լեզուներով։ Աղոթիր, երկրպագիր նրան, փառաբանիր նրան։ Խոսա նրա հետ, թեկուզ երկու րոպեով կապդ միշտ պահի նրա հետ։ Գուցե դու աշխատանքի տեղ ունես մի ընդմիջում, որ կարող ես գնաս խմես սուրճ, վերցրու գնաս սուրճդ, բայց նստի եւ խոսա նրա հետ։ Ունես մի րոպե ժամանակ, սկսի խոսալ նրա հետ։ Աղոթիր քո լեզվով եւ լեզուներով նույնպես։ Այդ ամեն ինչը շինում է քեզ, որտեւ Աստծո խոսքը ասում է, որ լեզուները շինում են մարդուն։ Շինություն են բերում։ Գիտես, երբ որ մարգարեություն ես դու անում, մարգարեությունը շինում է ուրիշին, շինում է եկեղեցին, բայց երբ որ աղոթում ես լեզուներով, Աստծո խոսքը ասում է, որ դու ես շինվում։ Դրա համար նույնիսկ գուցե դու չես հասկանում, թե ինչ ես աղոթում, աղոթի օրվա ընթացքում, որ շինություն գա քեզ, իմ սիրելիս։ Դա շատ կարևոր է։ Շատ կարևոր է, սիրելիս, որ դու սովորես, ինչպես եղբայրը այսօր ասեց, գոհանաս Աստծուց միշտ։ Գոհանաս ուղակի, որովհետև դու կաս, գոհանաս, որովհետև բացվել է քեզ ճշմարտությունը, որովհետև դու փրկվել ես, գոհանաս, որ ունես քո ընտանիքդ, գոհանաս այն ամեն ինչի համար, որ դու ունես, եւ փառաբանես նրան, ասես, փառք քեզ, Տեր իմ Աստված, փառք քեզ ամեն ինչի համար, փառք քեզ, որ ես կամ, փառք քեզ այս աշխատանքի համար, փառք քեզ այս ծառայության համար, փառք քեզ իմ երեխաների համար, իմ ընտանիքի համար, օրվա ընթացքում միշտ փառաբանի նրան, միշտ խոսա նրան, գոհացի նրանից, ասա, Տեր, շնորհակալ եմ քեզանից, շնորհակալ եմ ամեն բաների համար։ Սիրելիս, ես խնդրում եմ քեզ, նույնիսկ կարող ես դու ինքդ քեզ հիշացնես, ես քեզ կարող եմ ասել, ես ինքս ինչ եմ արել, չնայած ես օրվա մեջ փորձում եմ միշտ լինել տիրոջ ներկայության մեջ, բայց ես քեզ ասեմ, ես ունեմ առավոտ 9-ին, ցերեկը 3-ին եւ երեկոյան 9-ին դրած իմ մոտ ալարմ, որը միանում է, եւ երբ որ նա միանում է, ես գիտեմ, որ հայր մեր ասելու իմ ժամանակն է, սիրելիս, եւ եթե իհարկե ոչ մեկի հետ չեմ խոսում կամ չեմ ծառայում այդ պահին, նույնիսկ կարող է շուրջս մարդ լինի, ես կարող եմ իմ մտքում դա ասել, պատվեմ ուղակի նրան, պատվեմ, ասեմ, հայր մեր, որ երկնքում ես, Սուրբ թող լինի քո անունը, քո արքայությունը թող գա, քո կամքը թող լինի երկրի վրա, ինչպես որ երկնքում է։ Սիրելներս, ես ձեզ ասեմ, շատ կարևոր է, որ դու այդ կապի մեջ լինես, որ դու ամեն օր քեզ շինես, քեզ կառուցես, Աստծո մեջ հաստատես նրա խոսքով, լսես քարոզներ, լսես փառաբանություն, ամբողջ օրդ անցկացնես Աստծո հետ եւ համոզված եղիր, որ օրեց օր ավելի ու ավելի դու կկառուցվես Աստծո մեջ, ավելի կշինվես, ավելի կզորանաս, ավելի նրա աշակերտը կդառնաս։ Բայց ես քեզ ասեմ, սիրելիս, ես հասկացել եմ, որ նույնիսկ դա բավական չէ, չնայած երբ որ դու անես դա, երկրորդը արդեն բաց կլինի քեզ համար։ Եվ երկրորդը նաև որ դու պետք է հասանելի լինես Աստծո համար, այսինքն մատչելի,
Աստված սիրելիներս նա չի ընտրում աստղերին։ Աստված ընտրում է ամենավատ այս աշխարհի, այսինքն սիրելիներս մեզանից շատերից, որոնք եկել են շատ վատ մեղքերից, վատ ճանապարներից եւ Աստված մեզ փրկել է։ Աստված մեզ մաքրել է եւ սրբացրել է եւ սարքել է նրա մարդիկ, նրա ծառայողները։ Եվ նայեք ինչի ասում Աստվածաշունչը սիրելիներս։ Առաջի Կորինթացից առաջի գլուխ 25-րդ խոսքից «Վասնզի Աստծո հիմարն ավելի իմաստուն է, քան թե մարդիկ, եւ Աստծո տկարն ավելի զորավոր է, քան թե մարդիկ»։ Հենց ձեր կոչում մտիկ արեք, եղբայրներ, որ ոչ թե շատ իմաստուններ մարմնի կողման է, եւ ոչ թե շատ զորավորներ, եւ ոչ թե շատ ազնվականներ, այլ այս աշխարհի հիմարներին Աստված ընտրեց, որ ամաչեցնե իմաստուններին։ Պատկերացնում ես դու, Աստված ընտրեց այս աշխարհի հիմարներին, Աստված ընտրեց այն մարդկանց, որոնք գուցե մարդկային տեսակետից նրանք ոչ մի բան իրենցից չէին ներկայացնում, սիրելիներս, մենք ընտրվեցինք այն մեղավորներից, շատերը մեզանից շատ ծառայողներ այսօր, որոնք Քրիստոսին են հետևում, նրանք անցյալում, նրանք այն մարդիկ էին, որոնք եղել են բանտարկված, թմրամոլներ են եղել, մեղավոր շատ մարդիկ են եղել, այլասերված մարդիկ են եղել, գողեր են եղել, սպանող մարդասպաններ են եղել, սիրելիներս, բայց Աստված ընտրեց, գտավ, մաքրեց եւ կարգեց իր եկեղեցում, եւ նրանք այսօր ավելի սուրբ կյանք են ապրում, քան թե նրանք, ով որ իմաստուններ են կոչվում այս աշխարհում, սիրելիներս, պատկերացնում եք, բայց գիտես դա ինչու էր հնարավոր, որովհետեւ այդ մարդկանց, ում որ ինքը կանչեց, այդ գողերին եւ ավազակներին, նրանք, սիրելիներս, մաչելի էին, նրանք բաց էին, նրանք հասանելի էին Աստծուն, նրանց մտքերը չէր խանգարում, որպեսզի մերժեն Աստծուն, նրանք բաց էին եւ պարզ, սիրելիներս, ես ասեմ, անցյալ քարոզին բերեցի այդ օրինակը, Օրել Ռոբերտսի, նրա պատմությունը, նա 17 տարեկանում մի երեխա էր, որ չուներ ոչ մի ուսում, Օրել Ռոբերտսը 17 տարեկանում նա հիվանդ, մահամերձ վիճակում պարկած էր, եւ Աստված այցելեց նրան, նա չմերժեց, նա ընդունեց եւ դարձավ ամենահզոր ծառայողներից, որ բժշկություն էր բերում մարդկանց, սիրելիներս, այսպիսին են Աստծո մարդիկ, այսպիսին են, երբ որ նրանք չեն մերժում Աստծուն, երբ որ չեն ասում, չէ, գիտես ինչ, զբաղված եմ այսօր, չեմ կարա այսօր անեմ, այսօր ես աշխատանք ունեմ, այսօր դպրոց ունեմ, երեխաներիս պետք է ես անեմ, այն անեմ, սիրելիս, բոլորս էլ պետք է անենք, եթե դու կարծում ես, մենք չունենք երեխաներ, սխալվում ես, մենք բոլորս ունենք, մենք բոլորս պետք է աշխատենք, մենք բոլորս ջանք պետք է թափենք, հարցը նրանում չէ, այլ հարցը, գիտես ինչու՞մ է, հարցը նրանում է, թե ինչն է քո կյանքում առաջնահերթ, որն առաջնահերթ քո կյանքում, որովհետև եթե Աստված է քո կյանքում առաջնահերթ, դու հասկանում ես, որ ամենից վեր դու պետք է գնաս Աստծո ձայնի հետևից, երբ որ նա քեզ կանչում է, եթե նույնիսկ քեզ ասում է, թող քո գործդ, թող քո աշխատանքդ, արի իմ հետևից, դու պետք է թողնես, դու պետք է հնազանդվես, չպետք է մտածես, ինչպես մարդիկ մեկ-մեկ աղոթում եմ նրանց համար, որ գալիս են ապաշխարելու, ասում են, պատրաստ ես ապաշխարելու, եւ հարցերից մեկ ասում են, բայց ես կկարողանամ իմ գործերս անեմ, ինչ իմանամ, կկարողանաս թե ոչ, եթե չար են, ուրեմն չես կարող, բայց եթե արդար գործեր են, հաստատ կարող ես, սիրելիս, հաստատ կարող ես, ուղակի առաջինը դիր Աստծոնը, եղիր բաց, եղիր մաչելի, եղիր այնպիսի մի մարդ, ում Աստված երբ որ կանչի, դու չես մերժի նրան, նույնիսկ փոքր բաների մեջ, հալելույա, փառք Հիսուսին, սիրելիներս, եւ երրորդը դա, նաև որ մենք պետք է սովորեցնենք մեզ, զարգացնենք մեր մեջ կախվածություն, կախվածության վերաբերմունք դեպի Աստված, մենք պետք է կախված լինենք Աստծո սիրելիներս, ես քեզ ասում եմ շատ կարևոր մի բան, ես չգիտեմ դու երբևից եմ մտածել ես սրա մասին թե ոչ, բայց կախվածությունը Աստծոց շատ կարևոր է մեր կյանքերում, որովհետև եթե դու չլինես կախված Աստծոց, դու չես կարող վստահել նրան, դու կլինես ինքնավստահ, ես ամբողջ իմ կյանքս եղել էի ինքնավստահ, վստահում է ինքս ինձ, բայց դա սխալ ճանապարհ է, սիրելիս, եւ դա չի տանում ոչ մի լավ տեղ,
դա ուղակի սրտի հպարտություն է, երբ որ մարդը ինքը վստահում է իրան, իր գիտելիքներին, իր կարողություններին, իր պարգևներին։ Նույնիսկ եթե դու ունես այդ պարգևները փառք Աստծուն դրա համար, ես չեմ ասում, որ դա վատ է, ես չեմ ասում, դա չպետք է օգտագործես, բայց ես քեզ ասեմ, դու պետք է սովորես, որպեսզի այդ պարգևները օգտագործես այն ժամանակ, երբ որ Տերն է քեզ ասում։ Երբ որ դու սովորես նրա ձայնը լսել, սիրելիս, դու Հեսուի նման, ինչպես Հեսուն նա լսեց Աստծո ձայնը, այն ժամանակ, երբ որ կանգնած էին նրանք քաղաքի շուրջը եւ պետք է գրավեին այդ քաղաքը, Երիքոն կոչված քաղաքը, որը մեծ պարիսպներ ուներ եւ ոչ ոք չէր կարող գրավել այդ քաղաքը, եւ նրանք չնայած շրջապատել էին այդ քաղաքը, նրանք հասկանում էին, որ մարդկային ձևերով եւ այն զենքերով, որ նրանք ունեն, նրանք չեն կարող վերցնել այդ քաղաքը։ Եվ նա լսեց Աստծո ձայնը, որը նրան ասեց. Հեսու, 7 անգամ կպտտվես այս քաղաքի շուրջը։ Ամեն օր մի անգամ կպտտվեք ամբողջ ձեր ժողովրդով, ամբողջ բանակով։ Եվ 7-րդ օրը բոլորդ կաղաղակեք։ Եվ պատերը, այդ պարիսպները կքանդվեն։ Գիտես, մի վարկյան մտածի ուղակի նրա մասին, թե ինչպես այսօր քրիստոնյաները նման լուրին, նման խոսքին Աստծուց կվերաբերվեին։ Պատկերացրու քեզ, Աստված ասում է, դու լսում ես, վերցրու ամբողջ ժողովուրդը եւ մի օր գլենդելի շուրջը պտտվի, եւ երկրորդ օրը գլենդելի շուրջը պտտվի, եւ այդպես 7 օր, եւ 7-րդ օրը, երբ որ կաղաղակեք, կգա հաղթանակը։ Սիրելիներս, շատերի համար դա աննորմալություն է, բայց Հեսուն իրեն սովորեցրել էր լինել կախված Աստծուց, իրեն սովորեցրել էր լսել եւ հնազանդվել Աստծո խոսքին, եւ նա չերկմտեց, նա ուղակի սկսեց անել դա։ Եվ ես համոզված եմ, մարդիկ տրտնջում էին այնտեղ, մարդիկ երևի քննադատում եւ ասում էին, լրիվ գժվել այս մարդը, ինչի տեղ է իրան դրել, մտածում է Աստծո ձայնն է լսել, չի փլվի այս պատերը։ Սիրելիներս, Հովանու ավետարանի 5-րդ գլուխը 33-րդ խոսքում ասում է. Ես ինձանից չեմ կարող ոչինչ անել, սա Հիսուսն է ասում. Ես ինձանից ոչինչ չեմ կարող անել. Ինչպես լսում եմ, այնպես դատում եմ։ Եվ իմ դատաստանը արդար է, որովհետև իմ կամքը չեմ որոնում, այլ ինձ ուղարկող հոր կամքը։ Սիրելիս, Հիսուսը, լինելով Տեր, լինելով Փրկիչ, նույնիսկ ինքը սովորեցրել էր իրան, որ նա ունենա կախվածություն իր հորից։ Նա ասում էր, ինչ որ լսում էր, եւ անում էր, ինչ որ տեսնում էր։ Սա է ճշմարիտ աշակերտությունը, իմ սիրելի եղբայր եւ քույր։ Ես ուզում եմ աղոթեմ քո համար այսօր։ Աղոթեմ, որպեսզի դու դառնաս տիրոջ ճշմարիտ աշակերտը, որ չլինես ուղակի քրիստոնյա կիրակից կիրակի, այլ լինես այն մարդը, որ կհակնի աշակերտի զգեստը եւ կհետեւի Քրիստոսին եւ կբերի շատ պտուղներ։ Եվ դրա համար ուզում եմ քեզ հիշեցնեմ, սիրելիս, այդ 3 կետերը։ Առաջինը, կառուցիր ինքդ քեզ Քրիստոսի մեջ, կառուցիր Աստծո խոսքով, կառուցիր աղոթքներով, կառուցիր փառաբանության երկրպագությամբ, կապի մեջ եղիր Աստծո հետ օրվա ընթացքում, նույնիսկ երբ որ գործերի մեջ ես, կապի մեջ եղիր։ Ես խնդրում եմ քեզ, եղիր հասանելի Աստծո, հասանելի, որ երբ որ Աստված կկանչի, որ դու փակ չլինես, երբ որ ասի ծառայի ծառա ես, երբ որ ասի խոսի խոսես, երբ որ ասի լսի լսես, մենք ոչ ոք չենք ուզում գնանք աշխատանքի կամ ծառայության, երբ որ դեռ տիրոջ ձայնը չենք լսել։ Հալելույա։ Եվ երրորդը, սիրելիս, սովորեցրուք, զարգացրուք քո մեջ այդ կախվածությունը Աստծոց, որ լինես նրանից կախված։ Տեր, ինչ ես ուզում ես անեմ։ Տեր,
գնամ այստեղ աշխատելու թե չգնամ։ Մտնեմ այս ծառայության մեջ, որ ինձ առաջարկում են, թե չմտնեմ։ Տեր, ստացել եմ սրտիս մեջ, որ դուրս գամ այս գործը անեմ, անեմ թե չանեմ։ Տեր, երբ որ դուրս գամ, կտաս դա իմ ձեռքերի մեջ, թե չես տա։ Կտաս ինձ հաղթանակ, թե չես տա ինձ հաղթանակ։ Ամուսնանամ ես այս մարդու հետ, թե չամուսնանամ։ Որնա քո կամքը, Տեր, լսի նրա ձայնը սիրելիս։ Եվ դարի նրա իրական աշակերտը։ Եվ ես քեզ խոսք եմ տալի, եթե դու դա անես, դու կլինես շատ պտղաբեր, շատ պտղաբեր։ Եվ կանես այն ամեն ինչ, ինչ որ Տերը ուզում է քեզանից։ Հիշիր, առանց ջանք թափելու չի լինում պտուղներ, որովհետև ինչ որ մեկը տնկում է, ինչ որ մեկը ջրում է, ինչ որ մեկն էլ ետում է, որպեսզի այդ ծառը աճի և պտուղ բերի։ Հալելույա, փառք Հիսուսին։ Ես ուզում եմ աղոթեմ քո համար, ձեռքը դիր քո սրտի և քո գլխի վրա։ Հալելույա, Հիսուս, ես աղոթում եմ բոլոր իմ եղբայրների և քույրերի համար, բոլոր նրանց համար, ովոր նայում են հիմա, Տեր։ Ես աղոթում եմ, Տեր, որ անցնի հինը, Տեր, և գա նորը, և որ կոտրվի, Տեր, իմ Աստված, հին մտածելակերպը և գա նորը։ Ես աղոթում եմ Հիսուս Քրիստոսի անունով, որպեսզի աշակերտություն, աշակերտության զգեստները նրանք հագնեն, դառնան քո ճշմարիտ աշակերտները։ Ես աղոթում եմ, Տեր, որ մարդիկ սովորեն ամեն օր, Տեր, նրանք իրենց կառուցեն քո մեջ, Տեր, կառուցեն, Տեր, առօրյայի մեջ, Տեր, միշտ փնտրեն քո երեսը, փնտրեն, Տեր, խոսքիդ մեջ, Տեր իմ Աստված, փառաբանությունով, որ նրանք մատչելի լինեն, Տեր, բաց լինեն քո համար, երբ որ դու կանչես նրանց, Տեր, նրանք լսեն քեզ, և նրանք, Տեր Աստված, վստահություն ունենան քեզանից, այսինքն կախված լինեն քեզանից ամեն ինչում, Տեր։ Խնդրում եմ, Տեր, օգնիր մարդկանց, որ զարգացնեն իրանց մեջ այս բանալիները, Տեր, Հիսուս Քրիստոսի անունով եմ աղոթում, ամեն։ Իսկ հիմա, սիրելիներս, ուզում եմ աղոթեմ նրանց համար, որոնք չեն ընդունել Հիսուսին որպես Տեր և Փրկիչ։ Եթե Հիսուսը դեռ քո Տերը չի, կամ դու համոզված չես, որ նա քո Տերն է, համոզված չես, որ փրկված ես, համոզված չես, որ քո անունը գրված է կյանքի գրքի մեջ, ես խնդրում եմ քեզ, որ դու անես ամենակարևոր բանը, որ դու քո սրտի մեջ ապաշխարես և քո շուրթերով դա դավանես, դավանես քո ապաշխարությունը, դավանես, որ Հիսուսն է քո Տերը և Փրկիչը, եթե դու հավատում ես իհարկե, որ նա է քո Տերը և Փրկիչը, և հրավիրես նրան քո կյանքի մեջ, եթե դու պատրաստ ես, սիրելի ինքեր, կրկնի իմ հետևից, Հայր իմ Աստված, ես խնդրում եմ քեզ, ներիր ինձ, ներիր իմ մեղքերը, ներիր իմ պարտքերը, ես ընդունում եմ քեզ Հիսուս Քրիստոս, որպես իմ Տեր և իմ Փրկիչ, ես բացում եմ իմ սիրտը և խնդրում եմ, Տեր, որ դու, Տեր, փչես քո հոգին իմ մեջ և կենթանացնես, Տեր, ինձ, և նույնպես, Տեր, մկրտես ինձ քո Սուրբ Հոգով, և ես դառնամ քո աշակերտը, Հիսուս Քրիստոսի անունով։ Սիրելիներս, օրհնում եմ ձեզ, մենք մի երգով է կփառաբանենք մեր Աստծուն, եղեք օրնված, եղեք տիրոջ հետ, փնտրեք նրա երեսը, և հույսով ենք, որ շատ շուտով կհանդիպենք այստեղ եկեղեցում։ Հիսուսի անունով, ամեն։